Բարև ձեզ, Արեմադյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության եթերի լուրերու հերթական թողարկումն է այսօր եթերով։ Անին այժմ ավելի հեշտությամբ կարելի է տեսնել Արևելյան Հայաստանեն։ Կոստանդ ու Բոսոմեջ Օսմանյան շրջանի հայ քաղաքնագարիչներու գդավներուն նվիրված ցուցահանդես սպասվեր է։ Իրաքի մեջ փոքի ցույցերը վերսկսեր են։ Ըստ թրքական մամուլ Եգիպտոսի նախագահ հերասայլեր ուղարկել է Լիբիա։ Ռուսաստանի ու Սուրյո արտգործնախարարները հանդիպերեն Մոսկվայի մեջ։ Հայաստանի ազգային ֆիլհարմոնիկ նվագախումբը դասահամերգով հանդես պիտի գա Չինաստանի Փեմերեն, Գոր Մինասյանը Qatar International Cup-ի հաղթող։ Արևելյան Հայաստանի եւ Արևմտյան Հայաստանի սահմանին գտնվող Անի ավերակները Արևմտյան Հայաստանի Օջակ-Լե քյուղին մոտ են։ Հանդիպակաց մասին գտնվող Արևելյան Հայաստանի նոր շենքյու մտնելու անցակրային գարկա այժմ փոխվեր է։ Առաջ այս քյու գնային մութ կորձել միայն անոնք, որոնք հադուկ թույլտվություն կստանային ռուս սահմանաբազին որներեն։ 2020 թվականին սկսյալ քյուղի դարած գրնան մտնել բոլորը առանց հադուկ թույլտվության։ Այցելուները բավական մոտիկ են գրնան դեսնել պատմական Անի քաղաքը։ Արևելյան Հայաստանի Շիրակի վարչական շրջանի նոր շենքյուղի և Անի ավերակներու միջև Գոհոսի Ախուրյան քեդը 969-ին 1045 թվականներու միջև ինգա ժամանակահատվածին Անին հայկական Փակրադունյաց դոմի մայրաքաղաքներ և ժամանակաշրջանի մշակութային, գերոնական և քաղաքական կետրոններ են մեկներ։ Անին, որը ամբողջ աշխարհի ուշադրություն է գրավել, իր ջարդարապետությամբ մայրաքաղաք եղած ժամանակ ունեցել է մոտ 100,000 բնակիչ։ Կոստանդ ու Բոսոմեջ Օսմանյան շրջանի քաղաքնագարչության մեջ մեծ ավանդ ունեցող հայ քաղաքնագարիչներուն նվիրված ցուցահանդես սպասվեր է։ Կոստանդ ու Բոսո Canvas Art Investment սրահին ցուցադրվող Armenian Painters in the Ottoman Empire ցուցահանդեսը կգործի դեկտեմբեր 20-ին հունվարի 20-ը։ Այսօր մասին կդեղեկացնի թրքական Սուպեր Հաբեր լրատվական գայքը և կհիշեցնի, որ հայերը գայս ռութենը ներս մեծ հրճակ վայելած են հատկապես ճարտարապետության և քաղաքնագարչության ոլորտներուն մեջ իրենց հեղինակած գործերով։ Անոնք հեղինակներ են ստեղծագործական ցիրկ ու վարպետության բահանջող շարք գործեր, բալատներու զարդարանքներ են մինչև թատրոններու հարթարում։ Փոսֆորի նեղուցի ապա մերց հրաշալի շինությունները մինչև առաջին մեջլիսի բադկամավորներ ու վկայականներ ու ցևավորում գսվի հրապարակման մեջ։ Ցուցահանդեսին ներկայացվող ուշագրավ գդավներ են Բեշիկ Թաշցի Ջիվանյան Իստանբուլ, Սամաթյացի Սիմոն Յազջանի Քուշակինը։ Իրաքի մեջ փոքի ցույցերը վերսկսեր են այնպանեն ետք, երբ քաղաքական գործիչներուն չհաջողաց համացայնության հասնել նոր վարչապետի թեկնածության հարցով։ Ցուցարարները երկրի հարավի խոշոր քաղաքներու մեջ անվաթողեր այրեր են, ինչը հանգեցուցեր է թբրոցներու և գարավարական հաստատություններու փակման, կփոխանցեն news.am-ը։ Վարչապետի պաշտոնի թեկնածուի շուրջ բանակցությունները փակուղի մտերեն, երբ նախորդին երեկոյան ավարտվեր է թեկնածությունը որոշելու ժամկետը։ Ցուցարարները հայտարարել են հարավային Թիվանյա, Նասիրա, Ղութ և Ամարա քաղաքները ներս քաղաքացիական անհնազանդության ցույցերը սկսելու մասին, ուր երկու շաբթի օր փակվեր են դպրոցները և հանրային շենքերը։ Թրքական մամուլին դեղ կդերեն հրաբարագումները, որոնց մեջ նշված է, որ Եգիպտոսի նախագահ Աբդել Ֆաթահ Ալ-Սիսին իսրայելեր և զորամիավորումներ ուղարկել է Լիբիա այդ երկրի տարածք Թուրքիո հավանական ներխուժումը կանխելու նպատակով։ Հիշյալ հրաբարագումներուն համաձայն այդ մասին հայտնել է իսրայելի հադուկ ծառայություններու մոտ կանգնած դեպքաֆայլ լրատվական գայքը։ Բացի հրասայլերեն և զորամիավորումներ են գնշվի, որ Եգիպտոսի օդուժնալ հրամանը ստացերը պատրաստելալու հավանական գործողություններուն, որոնք ուղված պիտի լան Թուրքիոթեմ։ Ավելի վաղ Թուրքիան հայտարարել էր Լիբիա զորք ուղարկելու իր մտադրության մասին։ Թրքական մամուլը Եգիպտոսի քայլերը դիտարկե որպես պատասխան այս հայտարարության։ Ռուսաստանի Տաշնության արտգործնախարար Սերգեյ Լավրովը իր սուրյացի քորձընկեր Ուալիդ Մուալլամի հետ Մոսկվայի մեջ հանդիպման ընթացքին ընդգծել է, որ Սուրյան գտնվի խաղաղության ճանապարհին։ Լավրովն ասել է, որ այդ հնարավոր դարձել է, երբ Ռուսաստանի աջակցությունը վայելող սուրյական կառավարական ուժերը վերականգնեն վերահսկողությունը Սուրյո տարածքի մեծ մասին վրա։ Իր հերթին Մուալլամը քննադատել է ԱՄՆ-ի անօթաչու սարքերով Հոմսի նավթային հանքերու ռմբակոծություններուն իրականացումը, անոր փնորոշմամբ անօրինական Ալթան ֆրազմաութային գայանեն։ Սուրյական կառավարական ուժերը կշարունակեն ռազմական գործողությունները Սուրյո հյուսիսարևմտյան շրջաններու ընդդիմադիր զինյալներուն թեմ։ Ռազմական գործողություններուն ընթացքին նաև Իդլիբի շրջանի խաղաբնակչության թեմ օգտագործվել են հրթիրային համագարքեր և հարցակողական այլ զինադեսակներ։ Հայաստանի ազգային ֆիլհարմոնիկ նվագախումբի քաղաքարտեսական ղեկավար և գլխավոր խմբավար Էդուարդ Թոփջյանի ղեկավարությամբ հյուրախաղերով պիտի մեկնի Չինաստան։
Armen Press-ի հաղորդումամբ նվագախմբի ելույթները ծրագրված են 2019 թվականի դեկտեմբեր 27-ին մինչև 2020-ի հունվարի 9-ը։ Նվագախմբը դասահամերգով հանդես Ֆինիկա Չինաստանի 9 քաղաքներու համերգասրահներ են ներս, որոնց շարքին Շանհայի մեծ թատրոնի և Բեկինի ասկային օպերայի թատրոնի փեմեր են։ Հյուրախաղերը կազմակերպվեր են Չինաստանի Armstrong International Music և Uncle Joe Wright Music Management գործակալություններու միջնորդությամբ և ՀՀԳԿՄՍ նախարարության աջակցությամբ։ Դոհայի մեջ ավարտված ծանրամարդի քաթարի քավաթի միջազգային խաղարկության աշխարհի փող Ախոյան Գորմինասյանը ոսկյան մեդալ նվաճել է 109 կիլոգրամ քաշայիններու բայկարին։ Նույն քաշով Հայաստանի մյուս ներկայացուցիչ Եվրոպայի բրոնզյա մեդալագիր Ռուբեն Ալեքսանյանը դարձել է արծաթյա մեդալագիր։ Գորմինասյանը բոգերը 198, հրերը 226 կիլոգրամ և երկամարդի 424 կիլոգրամ արդյունքով ջանցվել է հաղթող։ Արեմեդյան Հայաստանը կշնորհավոր է հայ մարզիկները և գմախտե նորանոր հաղթանակներ։ Այսօրվա համար նախադեպած էինք այսքանը, հաջորդին ցեզի կներկայացնենք Կուսան Շերամ Ամբերեն ելանստեղծագործությունը։Ես ալովագյան փողջական դարբերակը ներկայացված Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստադեսության Բաշտոնական Գայքեչեն։ Մնացեք խաղաղությամբ։